Տղիբուլիի մունիցիպալիտետում ասիական փասիայի դեմ պայքարի միջոցառումներ են ընթանում։ Թունավորումն իրականացվում է հատուկ սարքավորումների միջոցով, 600 հեկտար ընդհանուր մակերեսով, միաժամանակ օգտագործելով ջերմամառախուղի տեխնոլոգիան։ Կետային թունավորումն իրականացվում է սառը ցողման եղանակով։ Մասնագետների կարծիքով ասիական փասիաների պոպուլյացիան կրճատելու և տնտեսական կորուստներից խուսափելու համար չափազանց կարևոր է բնակության ակտիվ ներգրավվածությունը։ Պարենի ազգային գործակալությունը պահանջում է բոլորից մեխանիկական մեթոդներով պայքարել իրենց տներում վնասատուների դեմ։